Բարև ձեզ։ MasterClass Ակադեմիան ներկայացնում է թվանշանները կլորացնող ամենակիրառելի ֆունկցիաները և պատահական թվեր գեներացնող երկու վիճակագրական ֆունկցիաներ։ Սկզբում ծանոթանանք round ֆունկցիային։ Round-ը թիվը կլորացնում է անհրաժեշտ չափով։ Օրինակ, B17-ում ունենք գրված արժեք, որը փորձելու ենք կլորացնել 3 տեսքերով՝ ստորակետից հետո ցանկացած նիշով, այնպես որ ստորակետից հետո չունենա ոչ մի նիշ և ստորակետից առաջ ցանկացած նիշով։ Գրենք բանաձևերը հերթով։ Հավասար է round, առաջին արգումենտը գնում ենք հենց թիվը, որը ուզում ենք կլորացնել, և այն չափը, որքանով որ ուզում ենք կլորացնել։ Օրինակ, ստորակետից հետո ունենա 1 նիշ։ Փակագիծը փակ, enter։ Երկրորդ պահանջով փորձելու ենք թիվը դարձնել ամբողջ թիվ, այսինքն որ ստորակետից հետո այն չունենա որևիցե նիշ։ Round, փակագիծը բաց, այն թիվը, որը ուզում ենք կլորացնել, ստորակետ 0։ Փակագիծը փակ, enter։ Եվ ստորակետից առաջ, բնականաբար, եթե այստեղ դրական նիշ էր, հետո 0, այստեղ բացասական նիշ ենք գրելու։ Հավասար է round, արժեքը, որը ուզում ենք կլորացնել, ստորակետ, օրինակ -2 չափով։ Խնդրեմ։ Հաջորդը ծանոթանանք round up և round down ֆունկցիաների հետ։ Round up-ը թիվը կլորացնում է դեպի վեր անհրաժեշտ չափով, իսկ round down-ը դեպի վար անհրաժեշտ չափով։ Այստեղ ևս ունենք արժեքներ։ Ես նախորոք round ֆունկցիայի միջոցով դրանք ուրեմն կլորացրել եմ։ Հիմա փորձենք հասկանալ տարբերությունը round և round up ֆունկցիաների։ Հավասար է։ Նույն արժեքը կլորացնենք round up-ով և նույն չափով։ Round up, փակագիծը բաց, նորից վերցնում ենք այն արժեքը, որը ուզում ենք կլորացնել և կլորացման չափը, -2։ Փակագիծը փակ, enter։ Տեսեք, նույն ձևով արված էր round-ը, բայց round-ով կլորացվել է մինչև 1600, իսկ round up-ով 1700, մի նիշ ավելացվել է ուղղակի։ Հաջորդը, հավասար է round up, այն թիվը, որը ուզում ենք կլորացնել, և այն անհրաժեշտ չափը, որով ուզում ենք կլորացնել, 1, ստորակետից հետո։ Round-ով եթե ստացել ենք 18,2, round up-ով կստանանք 18,3։ Նորից ստորակետից հետո 1 նիշ ենք վերցրել, որով բանաձևը թիվը կլորացրել է դեպի վերև, 1 նիշ։ Հավասար է round, թիվը և 0։ Այսինքն ստորակետից հետո չունենանք նիշ, ունենանք ամբողջ թիվ։ Ներողություն, round up։ Ստացանք 19։ Նույն կերպ օգտագործենք round down ֆունկցիան։ Հավասար է round down, վերցնենք արժեքը և այն չափը, որքանով ուզում ենք կլորացնել։ Տեսեք, round-ի դեպքում ստացել էինք 1700, իսկ round down-ը 1 նիշով ուղղակի պակասեցրեց թիվը։ Հաջորդը հավասար է round down, թիվը և անհրաժեշտ չափը։ Փակենք փակագիծը, enter։ Նույն կերպ սա էր, ստացել ենք 18,3, round down ֆունկցիայով ստացել ենք 18,2։ Եվ վերջապես թիվը դարձնենք ամբողջ թիվ, round down, կստանանք 18։ Հաջորդը ծանոթանանք երկու վիճակագրական ֆունկցիաների, rand between ֆունկցիաներին, որոնք պատահական թվեր են գեներացնում։ Օրինակ, ունենք կոնկրետ խնդիրներ։ Ապրանքներին տալ պատահական համարակալում 100-ից 1-100 միջակայքում։ Rand ֆունկցիան գեներացնում է պատահական թվեր 0-ից 1 միջակայքում, հավասար է rand, փակագիծը բաց և փակ միանգամից, այն չունի արգումենտ, enter։ Խնդրեմ, այն միանգամից գեներացրեց 0-ից 1 միջակայքում պատահական թվեր և հավանականությունը, որ այս 20 թվերը կլինեն նույնը, շատ փոքր է, գրեթե 0 է։ Բազմապատկենք թվերը 100-ով, որպեսզի ստանանք 1-ից 100 միջակայքում թվեր։ Round-ի միջոցով մենք այս
խառը թվերը կդարձնենք ամբողջ թվեր, number և 0, տեսեք, ստացանք նույնը 27։ Իմիջիալոց մի հատկություն rand-ի և rand between-ի, ցանկացած գործողություն կատարելիս բանաձևը փոխվում է և նոր թվեր է գեներացնում։ Հետևաբար, եթե ես այստեղ ցանկացած գործողություն կատարեմ, թվերը ամեն անգամ փոխվելու են։ Դրա համար վերցնում եմ round-ը copy եմ անում և alt-v shortcut-ի միջոցով փաստ եմ անում այս միջակայքում, որպեսզի իմ թվերը ուղղակի մնան ստատիկ վիճակում։ Նույն խնդիրը մենք կարող ենք լուծել այլ բանաձևի միջոցով, rand between բանաձևի միջոցով, rand between։ Rand between-ը ասում է տուր ինձ միջակայք, որի մեջ ես կգեներացնեմ պատահական ամբողջ թվեր։ Վերցնենք այդ միջակայքը 1-ից 1000 թվերը, ստորակետով անջատելով բանաձևի մեջ, enter։ Խնդրեմ, բանաձևը գեներացրեց ամբողջ թվեր 1-ից 1000 միջակայքում և կրկին ամեն անգամ գործողություն կատարելիս թվերը փոխվելու են։ Որպեսզի դրանք մնան ստատիկ, ես copy եմ անում և alt-v գործիքի միջոցով կամ paste as values գործիքի միջոցով paste եմ անում j-սյան մեջ։ Այստեղ ունենք ևս մեկ բանաձև, ևս մեկ ֆունկցիա, rank ֆունկցիան, որը համարակալում է ըստ օրինաչափության, այսինքն օրինաչափություն է տալիս ամբողջ տիրույթի արժեքներին։ Հասկանանք, թե ինչպես։ Ունենք կոնկրետ խնդիր վաճառողներին համարակալել ըստ վաճառքի ծավալի։ Հավասար է rank փակագիծը բաց, այն թիվը, որը ուզում ենք համարակալել իր տիրույթում, ստորակետ, այն տիրույթը, որտեղ թիվը պետք է համարակալվի և ինչպիսի հերթականությամբ, աճման թե նվազման կարգով ենք ուզում դասավորել թվերը, ես ասում եմ, որ վերցրու հենց 0-ն, այսինքն նվազման կարգով, փակագիծը փակ, enter։ Մի նրբություն էստեղ կա, եթե ես բանաձևը copy անեմ և տարածեմ մինչև վերջ, այն կվերցնի միջակայքը ևս կիչեցնի ներքև։ Դրա համար միջակայքը պետք է ֆիքսել F4-ով, ամբողջությամբ 4 կողմից կամ դոլարի նշանով և հանգիստ իջեցնել ներքև։ Ստացվում է մենք համարակալեցինք վաճառքները ամբողջ տիրույթում, օրինակ առաջին ամենաբարձր վաճառքը 200-ն է և ունեցել է Վաչեն, իսկ ամենավերջինը 80-ն է 10-րդը և ունեցել է Սարգիսը։ Այսքանը, շնորհակալություն,